Լրագրողներ առանց սահմանի կազմակերպության հրապարակած զեկույցում Թուրքիան շարունակում է դիտվել որպես ազատ մամուլի դեմ ճնշումներ իրականացնող երկիր։ Թեմային հետևել է Սաքո Արեանը։ Սաքո, հրապարակված զեկույցում Թուրքիան երեկետով բարելավել է իր դիրքերը և այս պահին զբաղեցնում է 154-րդ տեղը։ Սա կարող ենք համարել դրական բարելավում և ընդհանրապես ինչպիսին է դիտվում և գնահատվում Թուրքիայում մամուլի իրավիճակը։ Եթե ընդհանրապես դիտարկենք Թուրքիո մեջ ազատություններու, խոսքի ազատություններու, մարդկային իրավանց խնդիրները, ապա պիտի նշմարենք, որ այս երեք կետերը ոչ մեկ նշանակություն ունի այն իմաստով, որ ներկա գործող իշխանությունները երկար ժամանակ էի վեր կշարունակեն մեծ ճնշումներու ենթարկել Թուրքիո մեջ գործող ցանկացած ազատ լրագրող կամ այն լրագրողը, որ կփորձե իրադեսական հայացքներով ներկայացնել երկրի մը վիճակը, որ բազում դակնապներ ունի։ Ամեն բարակայի վաղակն պետք է կարևոր ձևով դիտարկել, որ Թուրքիո իշխանությունները շատ լավ ձևով կարողացան օգտագործել, շահագործել 2016-ի այդ ցախող հեղաշրջման փորձը, որի հետ մենք ականատես եղանք, թե հարյուրավոր լրագրողներ, ազատ գործիչներ, հասարակության անդամ, քաղաքացիական, ասենք, ակտիվիստներ բանդերու մեջ հայտնվեցան։ Եվ այդ մեկը ըրին շատ վարպետությամբ և ջարդարորեն, այնքան մը, որ դարբեր լրագրողներ այս անգամ աշխարհի մեջ ականավոր դեմքեր ուզեցին նկատել դար, որ հավանական է նաև, որ այդ բոլորը սարկած գործեր կամ մեծ բեմադրություն էր, որուն նպատակով, որուն գործադրությամբ և Էրդողան և իր շրջապատը քաղաքական էլիտան կարողացավ շահագործել այդ առիթը և հավելյալ կերպով ջզմել Թուրքիո ազատ մամուլը։ Պետք է նաև դիտարկել, որ 2016-ին առաջ ուրիշ էր Թուրքիո մեջ մամուլի իրավիճակը, այն իմաստով, որ գային ընդդիմադիր ցայներ, որոնք հաջող կգնահատեին և հանդես կգային դարբեր գարձիկներով։ Սակայն այսօր ընթացք մը կա, որ կգոչվի համահարթեցում, և մենք պիտի նկատենք նաև, որ այդ համահարթեցման ընդհանուր միջավայրի մեջ Թուրքիո իշխանությունները կարողացան ստեղծել փոխընդրանք, այլ ընդրանք մամուլ, այն իմաստով, որ այսօր Թուրքիո մեջ գործող գլխավոր թերթերը և օնլայն, և հրապարակվող սենք թերթերը կգտնվին իշխանության ամբողջական դիրապետության տակ։ Անոնց մեջ է նաև հերադեսիլները, հերուստամեկնապանները և այդ բոլորը Էրդողան կգադարե անշուշտ Թրամի ուժով, այսպես ասած, քնելով ազատ գարձիկը Թուրքիո մեջ։ Ամեն բարակայի այսօր 100-ը ավելի լրագրողներ կգտնվին Թուրքիո բանդերում մեջ, սա վերջին թիվերն են, և այս բոլորի մասին ես կարողացա խոսիլ Իստանբուլ Մուրադ Մխչիին հետ, հիշեցնեմ, որ Մուրադը քաղաքական վերլուծապան է, տեսնենք, թե ինչ դիտարկումներով հանդես պիտի գա։ Վերջին տարիներին Թուրքիայում մեծ հալածանքների արժանացան բոլոր նրանք, որոնք փորձում էին ազատության ձայն հանդիսանալ։ Իշխանությունների հալածանքները չբավարարվեցին միայն անկախ մամուլը ճնշելով, նրանք բանտեր տարան նաև հայտնի լրագրողներին։ Այսօր մեծ է թիվը այն լրագրողների, որոնք բանտերում են և դեմ են իշխանություններին։ Այստեղ միշտ է եղել հալածանքը մամուլի ներկայացուցիչների հանդեպ, բայց այն, ինչ այսօր կատարվում է, աննախադեպ է։ Այսօր բանտերում գտնվող թուրքականավոր լրագրողների թիվը հասնում է 100-ի, և այս բոլորը անշուշտ նկատվում են լրագրողներ առանց սահմանի կազմակերպության կողմից։ Բացի դրանից մեծ թվով թերթեր փակվեցին, իսկ Սենտիկա օր կազմակերպություն կայքը, որը հիմնականում պաշտպանում է լրագրողների իրավունքները, 85 անգամ փակվեց, մի թիվ, որ ռեկորդային է։ Այս բոլորին զուգահեռ բոլորս նկատեցինք, որ փակված թերթերի շատերը, փոխելով իրենց քաղաքական դիրքորոշումները, սկսեցին հրապարակվել որպես իշխանության գովքը հյուսող մամուլ։ Այսօր Թուրքիայում գործող լրատվամիջոցների 98%-ը համարվում է Էրդողանին գովերգող մամուլ։ Սաքո, եթե անդրադառնանք Ստամբուլում լույս տեսնող հայկական մամուլին, ինչպիսին է վերաբերմունքը հայկական մամուլի նկատմամբ, չմոռանանք, որ Ստամբուլը կարևոր կենտրոն է համարվում և հայտնի է որպես հայկական մամուլի հարուստ ավանդություններ ունեցող քաղաք։ Քիչ մը հերվեն, կալով ասեմ, որ այս ամիս անշուշտ մենք կնշենք Հայոց ցեղասպանության հերթական դարելիցը, քաղաքի մը մեջ, Իստանբուլի մեջ, ուր կգործեին, պատկերացուր 100-ը ավելի բարբերական մամուլի ներկայացիչներ, և այսօր մենք ունինք ընդամենը միայն 5, այսին մատներու վրա հաշվվող
мамули энергетичнер воронцме ерек барпенаганен айсинкен оратерт ев амсат шапататерт мюс ергук амсатертен ев энтарабес каган теманеров чен аранчевир аннунера нешем жаманак мармара агос ев айт ергук парос ев луис Семвор Вакен Хаткабес Османян Гайсутян Верчин Жаманага Хадвадзин Мер Барперага Мамуле Мец Джиншум Неру Дакегадзе. Айнкайм Вор Менки Дейнк Нае Вор Аменориат Рутян Османци Валинер Гам Наанкабедер Гам Дарпер Магартаги Нергасичнер Гикарак Нейн Мер Мамуле. Ев Айт Полора Гнейн Варцкан Хай Таркманичнеру Гогме Ев Цангацас Бау Иравунку ունեին պագելու մեր թերթերը։ Այդ պուլենի հետ կեմալիզմի օրերուն մենք նկատեցինք, որ կործող երկու թերթերը ժամանակը և մարմարան, այսպես չագերդով ասեմ, սորվելով անցյալի տասերեն ենթարգվեցան նոր տրույթիմը, որ գգոչվի ինքնախարազանում կամ ավելի ճիշտ այսպես ինքնակրակնություն։ Ադոր շնորհիվ անոնք կարողացան շարունակել իրենց երթը, թեկուզ դարբեր առիթներով հայտնվեցան ասենք իշխանություններու խարազաններուն տակ։ Այսօր ունինք Ագոսը, Ագոսը յուրահատուկ բարակամն է, որովհետև անհայելին է ոչ միայն բոլսո հայության գյանքին, այլ նաև սպյուրքյան և հայկական ընդհանուր իրականության մեջ Ագոսը այնքան ուժ ունի, որ կկարողանա օրագարկ ձևավորել և մեզի գաբել ասենք արևմտյան Հայաստանի և բոլսո ընդհանուր խնդիրներուն։ Այս է ընդհանուր հայկական ասենք մամուլի իրավիճակը այսօր և բարեպախտություն է մեզի համար, որ դագավին կշարունակեն այդ հինգ թերթերը լույս տեսնել, որովհետև անոնք նաև ձևով կներկայացնեն մեր խնդիրները բոլսո մեջ և նույնպես կդառնան հայերին հայկական իրավիճակին։ Ավարտելով Վահակն, ասեմ, որ այս օրերուն 300-ը ավելի օգտադերեր պանդերը տրվեցան, որովհետև անոնք COVID-19-ի մասին կրառումներ կատարած էին և անոնց մեջ շատերը ցարտ կշարունակեն մնալ պանդի մեջ նույնիսկ առանց հարցակնվելու։ Շնորհակալություն, Սաքո։